նպատակը մասնագիտական կողմնորոշում, կրթություն եւ զբաղվածություն, այդ օղակի կապը անընդհատ պահելն է։ Նորաստեղծ միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնները դարձնենք ավելի ներառական, մի գործառույթ ավելացնենք, որպեսզի այդ կենտրոնները հնարավորություն ունենան տվյալ տարածաշրջանի երիտասարդներին, պատանիներին, ինչու ոչ նաեւ գործազուրկներին կարողանան հավուր պատճաճի ներկայացնել բոլոր այն հնարավորությունները, ինչ որ կա երկրում։ Քանի կարևոր քայլ կա նախքան մասնագիտության գիտակցված ընտրությունը։ Առաջինը պետք է կարողանա բացահայտել իրեն, իր հետաքրքրությունները, նախասիրությունները։ Մեկ այլ բան է, որ դու շատ ցանկություններ ունես, նախասիրություններ, հետաքրքրություններ, բայց ավելի իրական, հա, դարձնելու համար հարցի պատասխանը կարող եմ, կարող եմ դառնալ բժիշկ, կարող եմ դառնալ հոգեբան, հա, այն բոլոր մասնագիտությունները, որոնք որ իրեն հետաքրքրում են։ Ես նրանց առաջարկում եմ սովորել մասնագիտություններ, 21-րդ դարի մասնագիտություններ, մասնագիտություններ, որտեղ առաջնային օտարալեզվի իմացությունն է, որովհետև մարդիկ, որոնք այսօր օտարալեզուին չեն տիրապետում, ցավոք սրտի չեն կարողանում շատ հարցերում մասնագիտության մեջ առաջ գնալ։ Մենք փորձեցին տալ հստակ տեղեկություններ, որոնց շնորհիվ մենք վերլուծելով երկրի իրավիճակը, երկրում մասնագետների պահանջարկը կարողացանք հասկանալ, արդյոք ճիշտ ուղու վրա ենք։ Ինձ ծրագրավորում են ընդհանուր հետաքրքրում, այնտեղ խոր շատ խորհուրդներ տվեցին, որ կալենդար օնլայն դասեր, բայց չգիտեմ, կոնկրետ այդ ինչ-որ չափը որոշում չեմ կատարել, էլի։ Մենք առաջարկում ենք այն ուսանողներին, ովքեր որ ընտրում են արևային ոլորտում ուսանելը, հետագայում պրակտիկ գիտելիքներ ունենալ մեր ընկերությունում եւ ինչու՞ չէ նաեւ տեղավորել աշխատանքի։ Նմանատիպ միջոցառումը կազմակերպենք հանրապետության բոլոր ՄՍՑ տարածքային կենտրոններում։ Եվ նպատակը, որ յուրաքանչյուր տարածքային կենտրոն նման միջոցառում ամիսը 1 անգամ կազմակերպի։